Եթե Նիկոլ Փաշինյանն եւ Իլհամ Ալիևը վաղը պայմանավորվեն, որ Երևանը հանձնում է Ադրբեջանին, էլի նույնքան պետություն ողջունելու է, որովհետեւ այն պահից, երբ որ կոնֆլիկտի հակամարտող կողմերը ձեռք են բերում պայմանավորվածություն, շատ քիչ մարդկանց հետաքրքրում, թե այդ պայմանավորվածությունները ու հաշվին են ձեռք բերել։ Չեխոսլովակիայի մասնատումը 1938 թվականին ողջունել են բոլորը, գովացել են, Չեմբերլենը վերցրել է թուղթը, գնացել է Լոնդոն, ասել է ես ձեզ բերել եմ դարի խաղաղությունը։ Դա որևէ կերպ Եվրոպայում ֆաշիզմը չի զսպել։ Պատմության մեջ չկա նախադեպ, որտեղ ագրեսորի պահանջները կատարելը բերել է ագրեսորի զսպման։ Դուք չեք կարող դա ցույց տալ։ Այս պայմանագրով Ադրբեջանը ամրագրում է այն ձեռքբերումները, որ ինքը ունի գետնի վրա, որևէ ձև չի սահմանափակվում իր հետագա գործողությունները, այդ թվում նաև ռազմական ագրեսիայի։ Մեզ ասում են, որ այլընտրանքը չկա, եթե չստորագրենք, Ադրբեջանը կհարձակվի, եւ այդտեղ մեր շահերը արտացոլված չեն։ Դիվանագիտական լեզվով կամ պատմության բանը դա կոչվում է կապիտուլյացիա։ Ոնց կարող է կնքվել խաղաղության պայմանագիր, երբ որ այն երկիրը, ում հետ կնքում ես այդ պայմանագիրը, պահում է 2 տասնյակից ավել գերիներ։ Ինձ նախադեպ ցույց կտակ, որ դա եղել։ Սա ասել է այսօր Ադրբեջանը նոր այն բանից հետո, երբ հայտարարում է, որ տեքստը համաձայնեցված է։ Անհրաժեշտ է փոխել ՀՀ սահմանադրությունը, լուծարել ԵԱԿ ՄԽ-ն, որպեսզի շարունակվի պայմանագրի ստորագրումը։ Սիրելի ժողովուրդ, ձեզ ասում եմ, որ այս պայմանագրով Ադրբեջանը ճանաչել է Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Ասում եմ, ցույց տվեք այդ կետը։ Որտեղ է, որ Ադրբեջանը ճանաչել է, որ սա Հայաստանի Հանրապետության տարածքն է, 29800 քառակուսի կիլոմետր, եւ էս էլ գիծն է, որից արևմուտք ինքը պիտի չգնա։ Ոնց է Ադրբեջանը ճանաչել Հայաստանի տարածքային ամբողջականությունը, որ ադրբեջանական զորքերը գտնվում են մեր տարածքում, Երևանի չափ տարածքից ավել օկուպացրել են։ Պայմանագրում շատ հոդվածներ կան, որոնք միջազգային կոնվենցիաներից հղումներ են։ Այդպես Ադրբեջանը ճանաչել է Հայաստանի տարածքային ամբողջականությունը, երբ ՄԱԿ-ին է միացել։ Հայաստանն է, որ Գրանադայում թվերով ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Որտեղ է Ադրբեջանը ճանաչել թվերով Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Թվերով չեք ուզում, մի հատ ասեք գիծը որտեղ է ֆիքսվել, որից արևմուտք չի գնալու։ Ցույց տվեք ինձ։ Քարտեզ կա այդտեղ հղում արած։ Չկա, ասում եմ։ Չկա։ Պայմանավորվել են, որ երրորդ երկրի ուժեր պիտի չտեղակայվեն։ Դա ում է պետք։ Ադրբեջանին է պետք, թե Հայաստանին է պետք։ Երրորդ երկրի ուժերը եվրոդիտորդները չեն, դա է էժանագին մանիպուլյացիա։ Երրորդ երկրի ուժերը մեր հանրությունը պիտի իմանա, որ վերաբերում է բոլոր ուժերին, երրորդ երկրի ուժեր կարող են լինել, օրինակ, եթե Հայաստան, Իրան ռազմավարական համագործակցություն կնքվի, օրինակ իրանական ուժերը կարող են նպաստել Սյունիքում օրինակ կամ Հայաստանում անվտանգության ապահովմանը։ Այո, սահմանափակվում է արդյոք այդ ուժերի տեղակայումը այս պայմանագրով։ Այո։ Ոչ, եթե Ադրբեջանը պատերազմ հրահրի, նա կխախտի այդ պայմանագիրը։ Եթե ինքը կխախտի այդ պայմանագիրը, մենք կարող ենք ազատ ինչ ուզում ենք մեր սահմանագծին անել, պարզ չի։ Ադրբեջանը խախտել է նոյեմբերի 9-ի պայմանավորվածությունը եւ մենք ինչ ուզել ենք, ոչինչ էլ չենք արել, որտեղ չենք ուզել եւ չենք արել։ Երրորդ երկրի ուժերը ով կարող են լինել։ Կարող են թող բանակցեն Ֆրանսիային բերեն, կարող են թող, եթե ռուսները չեն բավարարում, կարող են թող Իրանին բերեն, կարող են թող Չինական բերեն, բայց հիմա խնդիրը իմենն է, որ պարտավորվածություն են ստանձնել Իլհամ Ալիևի առջև, որ չեն բերելու, չեն տեղակայելու որևէ մեկին։ Մենք ենք որոշում, Տիկին Վարդան, իրանք էլ իրավունք ունեն։ Իսկ Ադրբեջանում զորքերն են, իսկ ում Ադրբեջանում զորքերն են տեղակայված։ Թուրքական զորքեր էին գալիս, թուրք զինվորներին պատերազմի ժամանակ։ Նախ ոչ, Ադրբեջան թուրքական զորքերը Ադրբեջանում տեղակայված չեն որպես թուրքական զորքեր, այլ միջոցով են այնտեղ արդեն որպես ադրբեջանական զորքեր համազգեստից սկսած, եկեք շատ լավ, այսինքն եթե հերոսական հաղթանակներ այսպես, բանը հաջորդ կետը թող պայմանավորվածություն ձեռք բերեն, որ երկու կողմերը պայմանավորվում են այլևս բանը դադարեցնել իրենց տարածքում գործող ատոմակայանի աշխատանքները։ Ով ատոմակայան ունի Հայաստանի Հանրապետությունը, Ադրբեջանը ունի ոչ, կգաք ձեռքբերում կներկայացնեք, քանի որ էթնիկ զտում եւ ցեղասպանություն իրականացրած կողմը Ադրբեջանն է շահագրգռված, որպիսի հայցերը ետ քաշվեն, որովհետեւ այո, այդտեղ մեր հիմքերը ավելի ուժեղ են։ Եթե մենք էինք շահագրգռված, այդ կետը բխում էր այսպես հայկական շահերից։ 6 ամիս առաջ չէին համաձայնեցնում հերոսաբար պայքար էին մղում։ Եթե մեկը կարող է, թող հերքի, թող մեր հանրությունն ծանոթանա, թող հերքի, որ այս պայմանագրով սահմանափակվում է, որ Ադրբեջանը հետագայում կարող է հայցեր ներկայացնել Հայաստանի դեմ։ Ոչ, 2023-ի էթնիկ զտման դրվագով այլևս չեն կարող ներկայացնել, որտեղ եթե դու հայց ես ներկայացրել ու դա ետ ես քաշում, նախ կա վաղեմության ժամ,
կոնկրետ եւ երկրորդ եթե հայցես ներկայացրել որ նաեւ ետես քաշում այդտեղ խնդիրներ են առաջանում ապագայի հայցերը որոնք հիմա Ադրբեջանը արդեն հայտարարում է այդ միլիարդավոր դոլարները որ տենց հեգնական դաշնակցությունը կվճարի ոչ դրա ոչ մի ձև չի սահմանափակում որ Ադրբեջանը այդ նույն միլիարդավոր դոլարների հայցը վաղը կարող է ներկայացնել դաշնակցությունը չի եկել իշխանության Արցախում Արայք Հարությունյանի հրաժարականից հետո մի կերպ ազիվ ձևավորվել է նոր իշխանություն Սամվել Շարամանյանի ղեկավարությամբ որը կուսակցական չի ստել են ձեզ բոլորը ում ասել եք որ Սամվել Շարամանյանը դաշնակցական է դաշնակցականները եկել են իշխանության տարբեր այդ թեզը տարբեր տարածումը եւ ես հարցնում եմ այս մանիպուլյացիային էլ որ կարողանան մեր հայրենակիցները այսինքն երկու շաբաթվա իշխանությունը մեղավոր ամեն ինչում 7 տարվա իշխանությունը մեղավոր չի ոչնչում տենց է ստացվում այդ ինչ արեց այդ իշխանությունը այդ մի քանի օրում որ այդ 7 տարվա ստում եք կանչեք այստեղ Արցախի падգամավորներին իրենք ասում են որ չի եղել առաջարկ որ իրենք մերժել են կանչեք իրենք բանասները կասեն Արցախի падգամավորներս բաներին ասում Պեկին վարդը դե կարող է ճշմարտությունն են ասում որ դուք չեք ուզում ուղղակի եթե լրացակել որևէ մեկը կա դուք օրինակ ինձ կարող եք այսպես կանգնել ու պատասխանատու կերպով հայտարարել վերջը Նիկոլ Փաշինյանը Ինչ է պայմանավորվել գրավոր եւ բանավոր այս երկրում մեկը կա որ այդ փաթեթը ամբողջությամբ գիտի որպեսզի ես հասկանամ իմ հնարավորությունների սահմանը բանակցային սեղանի ես առաջինը պիտի ծանոթ լինեմ ինչ իրավիճակում եմ ստանձնում բանակցությունները սիրելի ժողովուրդ ձեզ կարող ենք մենք ներկայացնել կոնցեպտուալ այլընտրանք այսինքն ասել ուղղություններով եւ ռազմավարական առումով ինչ հարցերի վրա մենք ուշադրություն կհրավիրենք որը հիմա չի հրավիրվում եւ ինչպես կմոտենանք բանակցություններին որը հիմա չի մոտեցվում դետալային միայն իշխանության ներկայացուցիչներն են պատահական չի որ կառավարությունը իր ծրագիրը ներկայացնում է այն ժամանակ դրանից հետո երբ իշխանությունը ձևավորվում դետալային որևէ հարցի շուրջ փորձագիտական եւ մասնագիտական կարծիք պայլընտրանք առաջարկելու համար պետք է լինել իշխանություն։ Դեր պահանջն է որ գեյներին տան, ճիշտ է։ Ես ասում եմ, այս երկրում որևէ մեկը, այո, պահանջներից մեկը առաջնային է։ Պահանջեցիք, ասում են չէ, հետո։ Պետրոս, այս երկրում մարդիկ կան, ովքեր գիտեն ձևերը ոնց կարող են դա անել։ Ընդդիմությունը շատ པարզ այլընտրանք է առաջացնում։ Ասում է, որ կարող է Նիկոլ Փաշինյանից եւ Արադ Միրզոյանից լավ բանակցողներ ունենալ է ժողովուրդը։ Բանակցողի փոփոխությունը կարող է Հայաստան հայկական կողմին տալ ժամանակ եւ երկրորդ հայկական իր շահերը արտացոլելը դրանց մասին առնվազն սկսել խոսելը բանակցային սեղանին էտա այն ճանապարհը որը կարող է բերել ի վերջո մի հատ փաստաթղթի եթե կբերի որտեղը շահերը արտացոլված կլինեն ես գիտեմ մի ճանապարհ որը դուք ասեք որտեղից գիտեք բա ճանապարհ ու տանում 7 տարվա փորձը եւ պատմական փորձը հուշում են པարզ տրամաբանություն որ այս ճանապարհը մեզ տանում է ավելի վատ տեղ մենք սկսել ենք բանակցել այս թիմը Արցախի վերաբերող պահանջներից հիմա ասել են որ սահմանադրություն են մեզ պահանջում են սահմանադրություն փոխել այսինքն հստակ պիտի լինի ցանկացած տրամաբանող մարդու համար որ այլընտրանքը պիտի սկսվի այս հաստատ կործանման ճանապարհը մերժելուց եւ չանելուց այն ինչ որ արվում է հիմա